Օրերս Գլենդելում տեղի ունեցավ արհեստական բանականությունը գոտիավորման փոփոխության և արժեքի բացահայտման համար սեմինարը, որի նպատակն էր ներկայացնել հիբրիդային գոտիավորման նոր համակարգը։ Սեմինարը կազմակերպվել էր Archivize AI հարթակի նախաձեռնությամբ, CBR-ի և Armets-ի հետ համատեղ։ Խոսնակներն էին Գլենդելի քաղաքային խորհրդի անդամ Արտի Քասախյանը, CBR-ի ավագ փոխնախագահ Էդվարդ Մաթևոսյանը և այլք։ Archivize AI համահիմնադիր Քրիս Վարդանյանի խոսքով, նոր համակարգը փոխելու է շինարարության և ֆինանսավորման գործընթացը։ Նախագծի առաջին փուլը կմեկնարկի Լոս Անջելեսի դաունթաունում, իսկ հետագայում այն կկիրառվի նաև մյուս համայնքներում։ Նոր մոտեցումը ստեղծում է ավելի ճկուն հնարավորություններ քաղաքային պլանավորման համար։ Միաժամանակ AI և տվյալների վրա հիմնված գործիքները թույլ են տալիս արագ վերլուծել հողամասերը, գնահատել ռիսկերը և իրականացնել արդյունավետ գործարքներ։ Նախկինում շաբաթներ տևող գործընթացը այժմ հնարավոր է կատարել ընդամենը մի քանի րոպեում։ Համակարգը նախատեսված է ներդրողների, բրոքերների, վերլուծաբանների, պլանավորողների և բոլոր նրանց համար, ովքեր ներգրաված են անշարժ գույքի նախագծերում։ Լուիզա Վարդանովա, Սուսաննա Գևորգյան, Կարեն Եփրեմյան, Ելակետ լրատվական։